Other Bijani had a patient, he was very patient. Our family had a patient, as a patient. Aggressive, I think. Our family had a patient, or a found a line. Next, or a country. Now, in a company, a person is a person. Like, for a person, what is nature on top of it? It's just like found a line. He, this is our own, yes, Տախա մտած սաց, եդ նպատակա ուղաց էրով, ընտրովի հարցակման, օբյեկտեր են դարձել, խորը թիկունքում կտվող բնակավայր էր, այդ թվում, գեղարքունիքի մարսի, գեղամասար, համայքի նորաբակ գյուղը, բարդենիս կաղաքի որոշ հարպասներ է վայր Նաև Հայաստանի Հանրապետություն ապօրինի վերթափանցած նրանց կողմից անօթաչու սարքերի արդյունքում հետեկոծվում են խաղաղ բնակավայրերը, այդ թվում թիրախավորվում են շինություններ, կապի և տրանսպորտի և այլ միջոցներ. Որտեղ ամենևին տեղակայված են որևէ զինվորական օբյեկտներ։ Ինչպես նշեցի, արդեն այս պատկերը հաստատված են և իրական գործերով, տարբեր իրական գործերով իրականացող նախաքննությամբ իրականացվում են համապատասխան միջոցառումներ, դրանց իրավական գնահատական լիարժեք տալու, ինչպես նաև հանցագործ են կատարած անձանց իրական պատասխանատվության ենթարկելու հարցը հետամուտ լինելու նպատակով։ Նաև ցանկանում եմ նշել, որ Ղազախարիստանը ակտիվ համագործակցություն է վարում օտարերկրյա պետությունների մեր գործընկերների հետ, մասնավորապես Ռուսաստանի Դաշնության Ղազախարության և հարևան Իրանի մեր գործընկերների հետ։ Մենք նրանց փոխանցել ենք մեր ձեռքի տակ արդեն առկա հաստատված ապացույցները և կարելի ասել ամենօրյա աշխատանքի գրաֆիկով փորձում ենք հնարավորինս առնել, որպեսզի տեղական գործերով արդեն իսկ հաստատված այն հանգամանքը, որ վարսկաններ կան Ադրբեջանի հիմնված ուժերի կազմում, այդ վարսկանների ներթափանցումը նախ և առաջ կանխարգելու նպատակով նրանց անձը պարզելու, ինքնությունը հաստատելու, հայտաբերելու և հետագա այլ համապատասխան միջոցառումներ իրականացնելու ուղղությամբ։